Կոմիտաս երկեն ենք ալագյաս խնկից առյևս ակապելա և փորձում ենք հնարավորին չապ վրակով ներկայացնել Կոմիտաս։ Կոմպոզիտորի այդ ստեղծագործություններով է ամիսներ առաջ Անուշավան Տեր-Ղևոնդյանի անվան երաժշտական դպրոցի երգչախումբը մասնակցել Գերմանիայի Էրվիտո քաղաքում անցկացված երգչախմբերի միջազգային մրցույթին, արժանանալով առաջին մրցանակին։ Երգչախումբը կատարեց Կոմիտասի կալերգը և դլեյամանը Ալեքսանդր Հարությունյանի մշակած տարբերակով։ Այս տարի Կոմիտաս փառատոնի շրջանակում հնչել են հայ դասական երաժշտության հիմնադրի ստեղծագործությունները և ոչ միայն։ Անցյալ տարի սոսկ Կոմիտաս էր հնչում, այս տարի Կոմիտաս և այլ հայ կոմպոզիտորներ, որովհետև եթե Կոմիտասը հայ դասական երաժշտության հիմնադիրն է կամ հայ ազգային կոմպոզիտորական դպրոցի հիմնադիրն է, ապա այդ դպրոցի ցանկացած ներկայացուցիչ այս կամ այն կերպ, այս կամ այն չափ Կոմիտասի հետևորդն է և նրա հիմնած ավանդույթի կրողը։ Փառատոնն անցկացվում է Հայաստանի մշակույթի նախարարության աջակցությամբ, իսկ ծրագրերի կազմակերպչական հարցերը ստանցնել է Կոմիտասի թանգարան ինստիտուտի աշխատակազմը։ Փառատոնի 5 համերգներն ընդգրկել են Կոմիտասի խմբերգային, մեներգային և դաշնամուրային երաժշտության երեկոներ։ Համերգներ, որտեղ ներկայացան մեր լավագույն երգչախմբային կոլեկտիվները, Կոմիտասի դաշնամուրային ստեղծագործությունները, որը ներկայացրեց Սվետլանա Նավասարդյանը, ինչպես նաև ձայնի համար գրված Կոմիտասի ստեղծագործությունները, այսինքն այն բնագավառներում, որտեղ նա ստեղծագործել է։ Մենք գիտենք, որ նա փայլուն բանահավաք էր, փայլուն կոմպոզիտոր էր, հիանալի խմբավար էր, շատ առանձնահատուկ երգիչ էր։ Մանկական խմբերգային երաժշտության երեկոյին համերգային ծրագրով ներկայացան երկու Հայաստան Հանրապետական մրցույթի դափնեկիր երգչախմբերը, մայրաքաղաքից և մարզերից։ Կոմիտաս փառատոնն այս տարի տեղի ունեցավ կոմպոզիտորի 5 և նոր տոմարով ծննդյան տարեթվերի միջակայքում, սեպտեմբերի 26-ից հոկտեմբերի 8-ը։ Փառատոնային վերջին օրն էլ մանկապատանական երգչախմբերի սաները թանգարան ինստիտուտում կառուցված զանգակատանը հնչեցրին եզրափակիչ զանգերի խողանջները։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։